հետո, բայց չմոռանանք, որ հունվար բանը 27 թվականին էլ ենք թոշակ տալու, 28 թվականին էլ, 30-ին էլ, 36 թվականին էլ, որտեղից ենք մենք տալու այդ գումարը։ Այս 9 ամսվա, ապրիլի 1-ից մինչև հունվարի 1-ը ընկած ժամանակահատվածում, այս 9 ամսվա ընթացքում մենք 70 միլիարդ դրամ լրացուցիչ որտեղից ենք վճարելու մեր թոշակառուներին, հաշվանդամություն ունեցողներին, նպաստառուներին, զինվորական թոշակառուներին, որտեղից ենք վճարելու։ Երեք տարբերակ։ Առաջի տարբերակ՝ միանշանակ, արագ, էժան, անորակ որոշումը։ Պետական պարտքն ենք ավելացնելու։ Այսինքն 537 միլիարդ դրամի վրա լրացուցիչ 70 միլիարդ, 80 միլիարդ դրամ ավելացում է լինելու։ Երկրորդ գործոնը էմիսիոն քաղաքականությունն է, որն է, որ պետությունը կենտրոնական բանկի հետ համատեղ որոշեն լրացուցիչ խմբաքանակ թղթադրամի տպել եւ թողարկել շուկա։ Երրորդ գործոնը որն է, պարզապես պետական բյուջեի կատարողականով, ծախսայինով, հա, որ ոլորտների վրա, որ հաշվարկվել է արդեն իսկ 26 թվականի բյուջեով ուժի մեջ մտած անցած տարի, ծախսերի կրճատումներ են տեղի ունենալ։